Սևանա լճում իրենց հանգիստն անցկացնողների անվտանգությունն ապահով ձեռքերում է։ Մեր նկարահանող խումբն այցելել է Գեղարքունիքի մարզի Շողակաթ համայնքի նախկին շորշայի հանրային լողապ, որտեղ ծառայություն են իրականացնում արտակարգ իրավիճակների նախարարության հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնի ջրափրկարարները։ Ընդհանուր առմամբ 4 հոգի են հերթապահություն անելու 12 օր ժամանակահատվածում, 12 օրը 1 փոխարինվելու են։ Սեպտեմբերի միջև 5-ը հերթապահությունը կատարելու ենք այս համայնքի տարածքում։ Շաբաթական 7 օր 24 ժամյա գրաֆիկով է հսկվում մեր քաղաքացիների եւ հյուրերի անվտանգությունը։ Հերթափոխը համալրված է աշխատանքների արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ ջրափրկարարական հանդերձանքով եւ տեխնիկայով։ Ապահովվածությունը եւ արձագանքման համար եւ ջրից մարդկանց փրկելու օգնություն ցույց տալու համար հագեցվածությունը բավարար է։ Հերթապահության սկսվելուն պես ջրափրկարարները կահավորում են հանրային լողապները լողանշաններով, անհրաժեշտության դեպքում իրականացնում նաև իրազեկում։ Հարգելի քաղաքացիներ, ստացում ենք ապին մոտ լողա։ Ժողովրդին տեղեկացնում ենք վտանգների մասին, իրազեկում ենք եւ հետեւում ենք, որպեսզի արտարոս դեպքեր տեղի չունենա։ Լողասեզոնին ՀՆՓԱԻ-ի անձնակազմը հետևում է անվտանգության պահպանմանը ոչ միայն ջրում, նաև ցամաքում։ Համագործակցում են ճամբարակի հրշեջ փրկարարական ջոկատի հետ։ Ավտովթարների, ջրայեղձումների, ինչպես նաև ապին հանգստացողների առողջական խնդիրներ ունեցողներին օգնության կարգով տեղափոխում են ճամբարակի, ինչպես նաև Սևանի բժշկական կենտրոններ։ Նպատակն այն է, որպեսզի համատեղ համագործակցության արդյունքում մեր ազգաբնակցությունը լինի անվտանգ։ Լողապներում ջրափրկարարների տեղակայման կարևորության մասին են փաստում իրենց հանգիստն անցկացող մեր հայրենակիցները։ Պետներս երեխաները կա, երեխաները են լողում, թեկուզ մեծահասակներից է շատերը լավ լողալ չգիտեն ու շատ ավելի հանգիստ են, որ շրջակայքում փրկարարներ կան։ Շատ բարձր են գնահատում իրենց աշխատանքը, իրանք միշտ հասնում են և օգնում են։ Թեև ջրափրկարարների պարտականությունների մեջ մտնում է միայն հանրային նշանակության լողապների անվտանգության հսկողությունը, սակայն մասնավոր տարածքներում հանգստացողները ևս հերթափոխի ուշադրության ներքո են։ Մենք օրը 24 ժամ արթուն ենք ու հետևում ենք բոլորին, անկախ նրանից ինչ կարգավիճակում են գտնվում նրանք։ Կարող են շատ հանգիստ գալ, լողանալ, այստեղ շատ լավն է ճանաչում։